Ողջույն, այսօր խոսելու ենք carbon copy, blind carbon copy և reply all-ի մասին։ Carbon copy-ն, կրճատ CC-ն, օգտագործում ենք այն ժամանակ, երբ ցանկանում ենք, որ նամակը ստացած այլ հասցեատերերը Երևան carbon copy ստացած հասցեատիրոջ մոտ։ BCC օգտագործում ենք այն ժամանակ, եթե ցանկանում ենք, որ L-post-ի այլ հասցեատերերը Երևան BCC ստացած մարդու մոտ։ CC ստացած մարդը կարող է տեսնել նամակի այլ ստացողներին։ CC ուղարկելու համար բացում ենք Gmail-ը, գրում նոր նամակ, թույլ նշում ենք նրան, ում պիտի գնա այս նամակը։ Թույլի կողքին գտնվող CC և BCC գործիքներից ընտրում ենք CC-ն, այսինքն carbon copy-ն, որպեսզի նամակի պատճենը գնա մեկ այլ հասցեատիրոջ։ Պետք է հիշել, որ carbon copy ստացած մարդը կարող է տեսնել, թե L ում է ուղարկվել տվյալ նամակը։ BCC-ում նշում ենք նրան, ում պիտի գնա այս նամակի կրկնօրինակը։ BCC-ի օգտագործելու ժամանակ հիշում ենք, որ BCC ստացած մարդը չի կարող տեսնել, թե L ում է ուղարկվել տվյալ նամակը։ Reply all-ից օգտվելու համար բացում ենք այն նամակը, որին ցանկանում ենք պատասխանել, այնուհետև սեղմում ենք պատասխանել բոլորին, այսինքն reply all-ի վրա, և մուտքագրում ենք և ուղարկում մեր պատասխանը։ Stay tuned.